Գնանք անպայման պիտի արձանագրությունը ճանապարհ փակած անեք, չէ՞ կա քաշեք, կողմ արձանագրություն անեք։ Արձանագրությունը ազատ ճանապարհ։ Չէ, դուք եք խանգարում ճանապարհ փակած, ձեր գործը ճանապարհ ազատեք, դա ոստիկանի գործն է։ Ճանապարհ ազատելն է ձեր աշխատանքը, ոչ թե դզող փչող չեք դուք։ Այդ նույն գործը կարեք ուրիշ տեղ անեք։ Հա, ուրիշ տեղ արեք, քաշեք կողմ, քաշեք կողմ, հետո գործ արեք, ինչի ճանապարհ։ Քաղաքի տնտեսություն գցել եք, դուք չեք, այդքան չեք հասկանում։ Դուք ինչի համար եք ճանապարհ փակել։ Ավտոպատահար է դեռ։ Էդի ձեր հաշվին է, հա, քաշեք դուրս, ինչի եք ճանապարհ փակել։ Դրա համար է ճանապարհ են փակում։ Հա։ Էդ ինչքան ծախսով ճանապարհ ես փակել։ Լավ եմ արել։ Լավ է, սա որն է ճանապարհ փակել, քաշի դուրս այդ տղա։ Ինչ վթար է, վթար, հա։ Գնա փող տուր սարքի մեքենան։ Սա համար 10,000 դրամի համար ճանապարհ ես փակում։ Այս անպիտան պատգամավորները, չգիտես, Seal Group-ի ու Nairi Insurance-ի ծառաներն են, թե իրականում այդքան անհասկացող են, որ չեն կարող օրենքը փոխեն, որ ճանապարհը վթարներից հետո ազատեն։ Եթե մարդ չի մեռել, սիկ իրար, քաշեք ճանապարհը ազատեք։ Սա քաղաքի տնտեսությունը պիտի կանգնի 10,000 դրամի համար։ Ձեզ սխալ աշխատանք է տալիս, սա ոստիկանների գործը չի, իրանք պիտի գնան ԱՊԱ-ի այս հարցը լուծեն։ Էսի անհասկացող պատգամավորների խնդիրն է, որ չեն կարող երկիր կառավարեն։ Արդեն կես ժամ է 10,000 դրամի համար ասե կանգնած են, կես ժամից էլ ավել է։ Ոստիկանը եկել նկարում է։ Կարող է դու ֆոտոգրաֆեր ես, պարոն ոստիկան, ոստիկաններին ստորացրեք, իրենց ֆոտոգրաֆեր եք սարքել, նկարող են սարքել երկրում։ Եկան, էսի աղասել ձեր ագահությունից, որ ձեր կյանքերում մեքենա չեք տեսել, 06 եք քշել, ու մեկ եք պատգամավոր եք դարձել։ Սա ձեր ագահությունից է գալիս։ Նայեք, նայեք, նայեք վիճակը։ Սա ոչխարապետության արդյունք է, ոչ մի երկրում այսպես բան չկա։ Մարդ չի մեռել, ոչ մի պետական գույքի վնաս չի տրվել ու ճանապարհներ փակ։